Դուք երևից տեղի գիտնեք, հա, ստեղ լավ եք ճանաչում։ Այն լավ է մեր Գյումրիի բանն է, Բերտնա, Սև Բերտնա։ Դեն։ Դենա։ Սև Ղուլն է, ապ։ Սև Ղուլն է, Ղուլը։ Այս էլ բանն է, օպերան է, էլի մի քիչ զզպչել են, մեծացել են։ Հա, մի քիչ հարգերն է շատացել։ Հա։ Այս էլ մեր դրիկ բանն է, բանն է, ոսը դա Դրիկ վաճոն։ Դրիկ վաճոն։ Դրդացնա։ Դրդացնա։ Եսի են անկինին հոշվեն։ Հելի նայն են են, ենկետից կսաշ ջուրի ինչ-որ ուժի ձերի աշարժում։ Եվ մեկի, ա, որդև լոտկան ակարեմ, հա, աստե է։ Աստես է։ Սուր ընդե նավով ես ավտով անսով, եթե չես ու մետաց մոս, նայ, ավտով լավ բան է։ Այսի միջով այդ մոստի սարքել էլի։ Դա էլ է շուշիտ լիֆտն է, որ կարող ենք իշենք ներքև վերև բարձրանալ։ Ֆունիկուլյորը էլ, հա։ Բայց ներքևը հետաքրքիր շատ բան չկա։